Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Ուզեցել եմ տունը վաճարկի հանեմ, այդ վաղթ է կդագը իհայտ եկել։ Որս են կդագը ես տունը մերն է, ելեք գնացել։ 5000 դոլար դիտասոր որս կերես, մանոցը սարկեմ, ես այդ օրվանից հետո սև խաշ քաշի վերել։ Կարամ ես անեմ, որ միա կողմանի դա դեռնի, դուք ես դա դշայի։ Դու գիտակցում եք, որ դա հանցանքը։ Բողոք արկել չի անի, որովհետև արդեն եթե ես գումարը վճարած են, ես սեպականաշնորած են։ Տեսա, դուք փողով գնում եք արդարությունը։ Ողով գնում եք արդարադատությունը։ Շարունակեք ապրել, ինչու՞ նա խնդիր։ Երբ որ պետքա վաճառեք, նորեք հիշում ու Ռիջանյանի անժառանգ ժառանգները դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։